Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագիծը, որ դրված է քննարկության, քննարկման համար, ըստ էության առնչվում է Գյումրիում ավտոմաքսատան գործառույթներն իրականացնելու կամ կենտրոնացնելու համար կառուցվող նոր ավտոմաքսատան կամ ավտոմեքենաների մաքսաձերծման գործառույթները կենտրոնացնելու ծրագրին։ Նախկինում մենք սա քննարկել ենք, սա թվով երրորդ փուլային նախագիծն է, որ մենք ներկայացնում ենք կառավարության քննարկմանը։ Մենք պայմանավորվածություն ունեինք ձեռք բերված, որ ելնելով ծրագրի իրականացման հրատապությունից, մենք նախագծերը բերելու ենք կառավարություն և կառավարության հավանության ենք արժանացնելու ըստ նախահաշվային փաստաթղթերի ավարտվածության աստիճանի։ Ըստ էության սա երրորդ փուլով բերված նախագիծն է, նույն ովանդակային առումով լրիվ նույնն է, առաջի փուլով հատկացվել է պետական կամպների կոմիտեին 181 միլիոն դրամ, երկրորդ փուլով օգոստոսի 8-ի կառավարության որոշմամբ հատկացվել է շուրջ 966 միլիոն դրամ, այս նախագծով հատկացվում է շուրջ 970 միլիոն դրամ։ Գումարը նախատեսված է վերակառուցման աշխատանքների, տեխնիկական հսկողության ծառայություններ և հեղինակային հսկողության ծառայություններ ձեռք բերելուն և իրականացվելու մեկ անձից գնում կատարելու միջոցով, ինչպես և նախկինում։ Տերուս այսքանը դարձում։ Պարոն Արանյան, հոկտեմբերին նախատեսված է ավտոմաքսատան բացումը Գյումրիում և մենք տեղավորվում ենք հաստատ նախանշված ժամկետների մեջ։ Այո, տեղավորվում ենք, պարոն վարչապետ, թեև ինչ-որ մի փուլի կարող է անցնենք 24 ժամվա աշխատանքային ռեժիմով, բայց հոկտեմբերի 11-ը նախանշված ժամկետը մեկնարկի առումով մնում է նույնը, կապված ձեր Հայաստան լինել չնելու հետ կապված, օրը կարող է փոխվել փաստացի ընդեղ ձեր ներկայությամբ բացման արարողության, բայց փաստացի ամսի 11-ից գործելու է։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր, Համեցեք։ Բարի ձեզ, Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, քանի որ չենք քննարկել նախապես, պարզաբանելու երկու հարցում ենք, նախ տեխնիկական վրիպակներ կան, կխնդրեմ, որպիսի վերջնական ստորագրելուց առաջ դրանք հաշվի առնվեն 5-րդ, 6-րդ, 7-րդ և 8-րդ հավելվածներում, ինչպես նաև երկու հարց, մեկը վերաբերում է փորձակնություն անցած նախագծանախ հաշվային փաստաթղթեր այս փուլի հատկացման համար կան թե ոչ, և երկրորդը ինչով է բացատրվում, որ պայմանագրի կատարման և կանխավճարի ապահովման համար բանկային երաշխիք չենք պահանջում, այդ ռիսկերը կառավարվում են թե ոչ, շնորհակալություն։ Տեխնիկական վրիպակներ կան, մենք ենք նկատել աշխատանքային կարգով կղղկենք, ծրագրի իրականացման մենք առաջարկում եմ ընդունենք, այդպես էլ հիմնավորման մեջ նշված է, պայմանով, որ նախագծարան հաշվային փաստաթղթերը կներկայացվեն կառավարություն, այսինքն դրանք ընթացքի մեջ են այս պահին չեն ներկայացվել, փաստացի կառավարության որոշումը կգործի այն պահից սկսած, երբ որ մենք նախագծարան հաշվային փաստաթղթերը կներկայացնենք կառավարություն։ Բանկային երաշխիք լինելու է, չգիտեմ որտեղից է ձեր մտահոգությունը, եթե ինչ-որ բանկավոր պետք է դրա մասին շեշտադրվի, մենք շեշտադրենք, կշեշտադրվի։ Մենք մի քանի օր առաջ նախորդ կառավարության նիստով անցած որոշման շրջանակներում կնքել ենք պայմանագիր հիմնական կապալարուի հետ և տրվել է կանխավճար բանկային երաշխիք ներկայացնելու անմիջապես հետո, այսինքն բանկային երաշխիք կանխավճար տրամադրելու պահին պետք է անպայման լինի, եթե մտահոգություն կա, դա կարող ենք շեշտել ուղղակի։ Փորձակնություն անցած նախագծերի մասով ուղղակի օրենքով նախատեսված է, որ միջոցներ չեն կարող հատկացվել շինարարության համար, եթե չկա փորձակնություն անցած նախագծանախ հաշվային փաստաթղթեր, երևի այդ դեպքում իմաստունի նախագծում ինչ-որ ձևով արձանագրել, որ հատկացումը կհամարվի կատարված, երբ որ նախագծանախ հաշվային փաստաթղթերը լինեն, իսկ կանխավճարի մասով ուղղակի 526 որոշման մեջ առաջարկվող բացառությունների մեջ թվարկված է նաև երաշխիքի պահը, հետևաբար եթե այդպես խնդիր չկա, ապա այդ բացառություններից ուղղակի այդ կետը հանենք։ Բացառություններից կետը կհանենք, որտեղ պարտադիր պիտի լինի։ Այստեղ ես հիմա չեմ գտնում իմ ձեռքի տակ, բայց
գումարները հատկացվելու են նախագծան նախաշվային փաստաթղթերը ներկայացնելուց անմիջապես հետո, այնպես ինչպես կատարվել է նախորդ անգամ։ Այո, հարգելի գործընկերներ, ըստ էությանս մեխանիզմով սա արդեն մեր երրորդ որոշումն է, որ մենք կայացնում ենք եւ հաշվի ենք առնում, որ Գյումրի մաքսատան կառուցումը տեղի է ունենում արտակարգ ռեժիմով եւ այս պատճառով, եւ դա կարեւոր է, որ հենց այդ ժամկետներում տեղի ունենա, որպեսզի նաև որոշակի այս ավտոմեքենաների ներկրման ակտիվ փուլում դա աշխատի, եւ հույս ունեմ ամեն ինչ նորմալ կընթանա եւ վերջում չի պարզվի նորից շմակ պետք է անենք նոր մաքսա մաքսատունը բաց։ Իրականում շմակի անհրաժեշտություն եղել է, արել ենք։ Արել եք, հա՞։ Ասում այս էլ հանգուցյալի վերջին։ Շատ լավ, շնորհակալ եմ, այլ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ առաջարկում եմ քվեարկել, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։